Եւս մեկ բան, որ ես ասացի ու կարծում եմ իսկապես կարեւոր է, այն է, որ Աստված երբեք չի տա ձեզ ավելի, քան այնքան, որքան կարող եք անել խաղաղությամբ։ Ամեն։ Եթե դուք մշտապես աղոթում եք խաղաղության համար, առաջին բանը, որ կցանկանայի իմանաք, այն է, որ դուք արդեն ունեք խաղաղություն։ Հիսուսը Հովհաննեսի 14:27-ում ասաց. «Խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ և կտակում եմ ձեզ իմ հատուկ խաղաղությունը»։ Այնպես որ ձեր սիրտը չխռովի և չանհանգստանա, և դադարեք վախենալուց ու երկչոտելուց։ Նա արել է իր մասը։ Գիտեք, իրականում այլևս չկա մի բան, որ Աստված անի մեզ համար։ Մենք միշտ խնդրում ենք, որ նա ինչ-որ բան անի մեզ համար, բայց իրականում մենք ընդամենը կարիք ունենք ընդունելու այն, ինչ նա արել է, ու սկսենք վարվել այնպես, կարծես իսկապես հավատում ենք դրան, և ապրենք համապատասխանաբար։